Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, օպերային երգիչ, կոնսերվատորիայի պրոֆեսոր Վալերի Հարությունյանն այս շաբաթ դարձավ 75 տարեկան։ Հայկական օպերային արվեստի երախտավորը տասնամյակներ շարունակ իր անզուգական կատարումներով հիացրել է հայ և օտարազգի հանդիսատեսին։ Վալերի Հարությունյանն այսօր էլ շարունակում է իր արգասաբեր գործունեությունը երիտասարդ օպերային երգիչների պատրաստման գործում։ Մեր ստեղծագործական խմբի անդամները նույնպես Վալերի Հարությունյանի ծննդյան օրը նրա կողքին են եղել։ Ներկացնում ենք Սուսաննա Գրիգորյանի պատրաստած ռեպորտաժը։ Նշանավոր օպերային երգիչ Վալերի Հարությունյանը Հոբելյանը նշում է մտերիմների և ուսանողների հետ միասին։ Արվեստագետի կյանքի վերջին մի քանի տասնամյակը սերտորեն կապված է նաև Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի հետ։ Այսօր էլ Վալերի Հարությունյանը շարունակում է դասավանդել իր հարուստ փորձն ու գիտելիքները փոխանցելով երիտասարդ երգիչներին։ Բոլոր դերերը ինձ համար շատ բան է, որտեղ ամեն մի դերը պահանջում էր առողջություն, ամեն մի դերը պահանջում էր ուժ, որովհետև մենք, որ դերասաններից դուրս ենք գալիս բեմ, մեռնում ենք և նորից վերացնվում ենք, որ ներկայացում ավարտում է, որտեղ Աստված գիտի ինչ պիտի լինի, աղոտք էինք անում։ Ասում եք հացագործյանը, որ երկում ես պոլյուտը, միշտ գալիս է կողքս կանգում, գիտի, որ ես հայր մեր եմ կարտում, միջև գնա ձերս պրնած ինձ էտ միասին հայր մեր էր կարտում։ Բոլոր դերերը լավ են, բայց ամենա էսենց դերը երկե էտ է Բարտոլոնը։ Տասնամյակներ առաջ Վալերի Հարությունյանը Հայաստան եկավ երջանիկ պատահականությամբ։ Նրան հայրենիք հրավիրեց Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսը։ Հարությունյանը օպերային թատրոնում արգասաբեր գործունեությանը զուգահեռ երգում էր նաև Մայրաթոր Սուրբ Էջմիածնի երգչախմբում։ Արտիստն իր ստեղծագործական կյանքում մեծապես կարևորում է հատկապես այն շրջանը, երբ հնարավորություն ուներ հայաստանյան օպերային արվեստը ներկայացնելու աշխարհի հեղինակավոր օպերային թատրոններում։ Հարությունյանը կերտել է ավելի քան երկու տասնյակ դերակերպարներ։ Սկսել եմ դասավանդել, որպես մանկական դպրոցում, ձայնը պահպանման դպրոցերս, Խանջյանի վրա, երեխեք հետ է, մինչև հիմա ես դասավանդում եմ, թի մեկ մշակաբանի դպրոցում Լազար Սարյանի անունով, ստեղ Զեյթունում, ունեմ շատ հավը, և այն դպրոցում պարապելուց հետո, երեխեք ինտեղից ուղիղ գալիս են ինձ մոտ կոնսերվատոր, ես ունեմ երկիչներ, որոնք ինձ մոտ ավարտելով և արտասահմանում են երգում, և օպերային են երգում, վերջերս Աղամալյան Սարգսյանը, որ ինձ մոտ դպրոց ավարտել, կոնսերվատորը վաստակավոր արտիստ դարձել։ Հայաստանի մշակույթի նախարարության կողմից Վալերի Հարությունյանն արժանացել է ոսկե մեդալի, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի կողմից պարգևատրվել է Սուրբ Սահակ և Սուրբ Մեսրոպ շքանշաններով։ Վերջին ներկայացում երգը հետը Պոլյուտոն էր, որ երգելուց հետո ես թողոցի բեմը, որոշ պատճառով, կարող չթողնեի, բայց թողեցի, և զբաղվեցի միայն դասավանդելու, և դրա համար ինձ մոտ մեծ բանակ է ուսանողներին, մի ուսանող ասել, դուք անմահ եք, որ մենք ապրում ենք։ Վալերի Հարությունյանի դպրոցն անցած երիտասարդ կատարողներն այսօր հանդես են գալիս աշխարհի տարբեր երկրների բեմերում։ Նրանց ձեռքբերումներն ու հաջողությունները վարպետը հպարտությամբ նաև իրենն է համարում։